Եղբայրներ, մենք հիմա տարվա վերջին ամսում ենք։ Այսօրվա ուղերձը Երեմիա 49:5-ից է։ Ահա ես քեզ վրա վախ եմ բերում, ասում է զորաց Տեր Եհովան, քո բոլոր շրջականներից, եւ դուք պիտի ցրվեք ամեն մարդ դեպի իր առաջը, եւ փախստականներին ժողովող պիտի չլինի։ Աստված խոսում էր, բայց մարդիկ հրաժարվում էին լսել։ Այս մարգարեությունը ամոնացիների դեմ էր, որոնք Ղովտի որդիներն էին, եւ այս ժողովուրդը սարսափելի վատ էր վարվում Իսրայելի ժողովրդի հետ։ Աստված սա տեսնելով, ազատեց Իսրայելի ժողովրդին նրանցից։ Աղոթենք։ Հայր, ես գալիս եմ քո առաջ, որպեսզի օրհնություն շնորհեմ այս մարդուն։ Ես հանդիմանում եմ բոլոր չարիքներին եւ ասում եմ. «Հեռացեք Հիսուսի անունով», եւ դուք ասեք. «Ամեն»։